Մարշալ Բաղրամյան 6A բազմաբնակարան շենքի բակում ենք բնակիչների խնդրանքով։ Այստեղ հույսով են, որ հերոստատեսությամբ իրենց խնդիրը լուսաբանելուց հետո գոնե ուշադրության կարժանանան։ Հարցը կոնկրետ կապված է բակի հետ, որն արդեն շուրջ 60 տարի ծառայում է դեմ դիմաց կանգնած շենքերի բնակիչներին։ Խորհրդային տարիներին կառուցված այս 4 խրուշովկաներում 120 բնակարան կա, յուրաքանչյուրում միջինը 5 բնակիչ։ Կարելի է ենթադրել, որ բակից օգտվողների թիվը 600-ի շրջանակում է։ Բակն առավել պահանջված է հատկապես փոքրիկների և թոշակառուների կողմից, նրանց միակ հավաքատեղին է, որը սակայն գտնվում է ոչ նախանձելի վիճակում։ Ужасное состояние асфальта. Ահա որ վիճակում է բակի ասֆալտը, իսկ փոքրիկները շատ են։ 4 շենքից այսեղ շուրջ 100 երեխա է խաղում։ Քիչ չեն նաև բակից օգտվող թոշակառունները։ Իմ կարծիքով առաջնահերթորեն ասֆալտապատման հարցը պիտի լուծվի, որից հետո մնացածը, որպեսզի կարողանանք գոնե անվտանգ տեղաշարժ ունենանք։ Так чтобы можно было двигаться по двору. Թե վերջին անգամ բակը երբ է բարեկարգվել, ոչ ոք չի հիշում, ոչ 2 տարվա ապրողը, ոչ 30 և ոչ էլ 60 տարվանը։ Բնակիչներն են վրդովված նշում, ընտրությունից ընտրություն գալիս խոստանում, մի չնչին բան փոխում, բայց հիմնական խնդիրն այդպես էլ մնում է անփոփոխ։ Խոսքը ջարդված ճոճանակների կամ ժանգոտած տաղավարների մասին չէ, բակի տերերի վրդովմունքի պատճառը գետինն է, որի խորթուբորդությունն առավել անտանելի է դառնում անձրևոտ եղանակներին։ Տես քանի երեխա կա ես բակում։ Խաղման էս կեղտի մեջ, էս հողի մեջ, էս աստված, դուզա անձրևը մի քիչ քիչ ակյամ, բայց եկած վաղտը մի երեխա կարմ չէ ես հայատավ մանկյա, մարդիկ էլ միջև ասվալտ ընտուշկյա միջև կեսը ծեխանյում, անհարմար են ուզգում կաղակ կենյամ, շատ վատ վիճակա էս 4 շենքի տարածք։ Հարցին լուծում տալու համար տարիներ շարունակ բազմիցս դիմել են քաղաքապետարանին, քաղաքաշինության նախարարությանն ու իրենց ընտրատեղամասի պատգամավորին, սակայն պատասխանը, որ բյուջեում համապատասխան գումար չկա, մեղմ ասած չի բավարարում բնակիչներին։ Որ բնակիչների բողոք պահանջն արդարացի է, փաստում են նաև քաղաքաշինության նախարարության ներկայացուցիչները, սակայն նաև ընդգծում, ձգտում են լուծում տալ առաջնահերթ համարվող հարցերին։ Նմանատիպ խնդիրներ քաղաքում եզակի չեն, հատկանջով այս խնդիրների լուծումները տրվում է ըստ առաջնահերթության, յուրաքանչյուր տարի կազմում է կառավարության կողմից կապիտալ շինարարության ծրագիր։ Բակերի բարեկարգման այս տարվա ծրագրում թերևս Մարշալ Բաղրամյան պողոտային հարող այս բակը ներառված չէ, վերանորոգման առումով այստեղ ծավալուն աշխատանքներ են սպասվում։ Ամեն դեպքում քաղաքաշինության, քաղաքականության և ճարտարապետության բաժնի պետը հուսով է, որ բնակիչների պահանջն առաջիկա տարիներին լուծվողներից է։ 120 բնակարանի համար ստեղ և խաղարապարակները պետք է ապահովել, և ստեղ ջրահեռացման, անձրևաջրերի հեռացման խնդիրներ կան։ Մի քիչ որ համբերեն հուսանք շատ կար ժամանակում կլուծվեն նաև այս բակի խնդիրը, հաշվի առնելով, որ ինքը քաղաքի կենտրոնական հատվածներում է։ Իսկ բակի տերերը վճռական են տրամադրված, շարունակելու են իրենց բողոք պահանջներն այնքան ժամանակ, մինչև որ ստանան ցանկալի բակը։ Գենադի Երեմյան, Արտավազդ Գրիգորյան, օր։